Նարնջի բացառիկ օգտակար հատկությունները, բուժական նպատակով կիրառման ձևերն ու հակացությունները, որոնց մասին արժե իմանալ։ Նարինջը C վիտամինի լավագույն աղբյուր է։ C վիտամին օրգանիզմում կատարում է երկու կարևոր դեր. ապահովում է իմունային համակարգի արդյունավետ գործունեությունը, կայունացնում է հոգեվիճակը։ Օրգանիզմում այս վիտամինի պակասն անհրաժեշտ է արագ վերականգնել։ C վիտամինն օգտակար է երակների լայնացման և թութքի դեպքում։ Այն ամրացնում է արյունատարանոթները։ C վիտամինի առկայությունը ենթադրում է առողջ լնդեր և ամուր ատամներ։ Մի կարևոր բան ևս, C վիտամինի միջոցով կալցիումն արագորեն հասնում է օրգանիզմի անհրաժեշտ հատված։ Նարինջը հարուստ է նաև կալիումով, որի պակասի դեպքում մարդը կարող է անընդհատ ունենալ գլխացավեր։ Նարինջը և նրա հյութը պետք է օգտագործել ուտելուց 30 րոպե առաջ։ Պետք չէ նարինջն ուտել օսլա պարունակող սննդամթերքի կամ քաղցրավենիքի հետ։ Բարձր ջերմության ժամանակ որքան հնարավոր է շատ խմեք նարնջի հյութ։ Նարինջն անփոխարինելի է գեր մարդկանց համար։ Հին աշխարհի բժիշկները այս արևադարձային պտուղները լայնորեն կիրառել են տարբեր հիվանդությունների բուժման նպատակով։ Օրինակ նարնջի կեղևն օգտագործել են դողերոցքի ժամանակ։ Դողերոցքով հիվանդներին հանձնարարվել է ամեն օր օրական 2-3 անգամ ընդունել նարնջի հաստ կեղևից ստացված փոշին։ Նարնջի հյութը դարեր շարունակ համարվել է լնդախտի դեմ լավագույն բուժամիջոցներից մեկը։ Սակայն նարնջի հյութը խորուրդ չի տրվում օգտագործել ստամոքսի 12 մատնյա աղու, խոցի, բարակ աղիների քրոնիկական բորբոքման, ենթաստամոքսային եղձի բորբոքման, գաստրիտի և ստամոքսահյութի բարձր թթվայնության ժամանակ։ Այս հիվանդությամբ տարապողները նարնջի հյութ կարող են խմել հիվանդության թեթևացման ժամանակ։ Նարնջի հյութը համարվում է ցածր կալորիականությամբ սնունդ։ Նիհարելու և ճարպակալումը կանխարգելելու նպատակով շաբաթվա ընթացքում խորհուրդ է տրվում 2 օր ուտել նարինջ, հազարի աղցան և խմել ոչ քաղցր թեյ։ Նյութի տեքստը մանրամասն կարդալու համար կարող ես գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Առողջություն քեզ։